Ես Արտեմ Մարատի ուսանող, ծնվել եմ Արագածոտնի մարզի Ռիաթազա համայնքում, դպրոցը ավարտել եմ Ռիաթազա համայնքում, ավարտելուց հետո տեղափոխվել եմ Վանաձորի պետական քոլեջ, ընդունվել եմ Հաշվողական տեխնիկայի ավտոմատացված ծրագրային ապահովում բաժինը, ստացել եմ տեխնիկ ծրագրավորող մասնագիտությունը։ Ավարտելուց հետո ընդունվել եմ 3-ամսյա դասընթացների համակարգչային գործավարի որակավորմամբ, այնուհետև մասնակցել եմ Իրավաբանական հայկական ասոցիացիայի երիտասարդ առաջնորդների հակակոռուպցիոն 9-րդ հոսքին։ Ավարտելուց հետո ընդունվել եմ Խաչատուր Աբովյանի պետամանկավարժական համալսարանի պատմության եւ ասարակագիտության ֆակուլտետը։ Ընտրել եմ ինչի համար պատմություն բաժինը, որովհետեւ մեր եզդիական պատմությունը, մշակույթը, կրոնը ներկայացվում են տարբեր մարդկանց կողմից։ Ես իմ հարցերից պատասխանը չեմ ստացել, բավարարված չեմ այն հարցերի պատասխանով։ Ես ցանկանում եմ, որ մեր եզդիագիտության ամբիոն հիմնադրվի, որ ցանկացողներ կամ ուսանողներ, որ ցանկության դեպքում իրենք կարողանան տեղեկատվություն ձեռք բերել եզդիագիտության վերաբերյալ, մեր շատ սիրելի պատմաբանների կողմից ներկայացվի, վերամշակվի եւ ճիշտ կերպով ներկայացվի մեր հանրությանը, այլ ոչ թե դարերով, բանավոր կերպով փոխանցվի, այլ գիր եւ գրականության միջոցով ներկայացվի մեր հանրությանը։ Եթե մարդիկ կան կամ հետաքրքրված են մեր ազգի ավանդույթներով, այդ եզդիագիտությամբ իրենք կարող են իրենց այդ ինֆորմացիան, ինչը ցանկանում են, իրենք կարող են այնտեղից իմանալ։ Օրինակ, այդ վաղաժամ ամուսնության հետ կապված կարող են այնտեղ առանձին ներկայացնել, որ վաղաժամ ամուսնությունը դա ավանդույթ չի եւ հասարակության մեծ մասին կարող են ներկայացնել, որ եզդիագիտության մեջ այսպիսի ավանդույթ չկա եւ չի ներկայացվել։ Դե այդ խնդիրը եկել է դարերից է եկել, միջև առ այսօր կան գոյություն ունեն վաղաժամ ամուսնությունը։ Վաղաժամ ամուսնությունը դա առաջներում ես այսպես եմ լսել, եզդի ազգը այդ ժամանակահատվածում կոտորվում էր եւ այդ վաղ ամուսնությունները այդ հարցով էր պայմանավորված, որովհետեւ ազգաբնակչություն ճնշվում էր, բայց դա ավանդույթ չի եւ մինչեւ հիմա էլ մենք այդպիսի որևիցե մի տեղում գրված կամ ասված կամ ներկայացված թեկուզ հոգևորների կողմից, որ իրանք ասեն դա ավանդույթ է ու ավանդույթին համապատասխան են արել։ Ես ամուսնացել եմ 19 տարեկան աղջկա հետ։ Ես 25 տարեկան եմ։ Մեր ամուսնությունը եղել է երկուսից համաձայնությամբ։ Իսկ կինդ չէր ցանկանում ուսումը շարունակել։ Կինս ավարտել է 10-ամյա միջնակարգ դպրոց։ Ինքը այս պահին ցանկություն ունի շարունակելու, բայց չի կողմնորոշվել ինչի վերաբերյալ է ուզում իր ուսումը շարունակելու։ Ինքը ազատ քաղաքացի է, ազատ բնակիչ է։ Օրինակ մեր ազգի մեջ sense մի սովորություն կար, էլի, որ անպայման պետք է զաքսավորվեն ու ազգանունները փոխվեն, էլի, բայց ես իմ կնոջը հարցրել եմ, ցանկանում ես քո ազգանունը կրես, ու ինքը համաձայնվել է իր ազգանունը կրելով, ես էլ իմ ազգանունն եմ կրել։ Մեր աղջիկներից շատերը կան, որ սովորում են, կան, որ ազատ աշխատում են իրենց սովորելուց հետո, կան, որ թույլ չեն տալիս, կան երեխաներ, որ հնարավորություն չունեն, չեն կարողանալ մասնակցել կրթությանը կամ սովորել բարձրագույն պետական բուհերում, սահմանափակումներ կան, ու այդ սահմանափակումներն են, էլի, որ թույլ չեն տալիս, որ մեր եզդի աղջիկները կամ իգական սեռը որ կարողանան ինչ-որ արդյունքի հասնել։ Եթե ցանկություն կան իրենց երեխաներին տեսնել հետագայում ավելի կիրթ, ավելի իրենց թե ազգաբնակչությանը իրենց օգտակարությունը ցուցաբերել, պետք է բոլորին մեկ վայր հրավիրել եւ այդ մեկ վայրում ներկայացնել ներկայումս Հայաստանում ինչպիսի
լայն գաղափարախոսությամբ են ընդունում եզդի ազգաբնակչության ուսուցումը եւ երևի պետք է աշխատենք իրանց հետ, որ իրանք ցանկություն ձեռք բերեն եւ այդ ցանկության հետ համատեղ որ կարողանան իրանք երեխաներին թույլ տան որ մասնակցել համալսարանական կրթությանը, պետական բարձրագույն կրթությամբ զբաղվել։ Ես ցանկանում եմ ավարտին հասցնել ուսումս եւ պատմաբանների շնորհիվ իրանց աջակցությամբ կարողանանք ճշգրիտ տվյալներով ներկայացնել հանրությանը մեր պատմությունը, գիր եւ գրականությունը։